Արտիկ համայնքի Նոր կյանք բնակավայրում տեղի ունեցավ Ղափամա փառատոնը։ Գիտեմ պետք է լինել ուրախ, պիտի երգել, երգել, պիտի երգել։ Աշնան գունեղ մթնոլորտում անուշաբույր ղափամայով, ավանդական ուտեստներով, ձեռագործ աշխատանքներով, երգով ու պարով անցավ փառատոնային օրը։ Շնորհիվ Արագածովի տեղական ակտիվ խմբի և Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի, ինչպես նաև Եվրոպական միության ու Ավստրիական զարգացման գործակալության Լիդվոր Շիրակ ծրագրի ֆինանսական աջակցությամբ։ Փառատոնը ոչ թե Ղափամայի փառատոնը, այլ Ղափամա փառատոնը է, որը ցույց է տալիս Ղափամայի համերի նման ոնց որ գույների պայթյունը, նույն ձև մեր փառատոնն է, այստեղ ներկայացված է և ժամանակակիցը, և ազգայինը, և մշակութայինը։ Փառատոնը մի միտում ունի՝ ազգայինի ու ժամանակակիցի միավորումը ու այդ ամբողջը ազգային խոհանոցի մշակութային այլ կոմպոնենտների ներգրավմամբ։ Ղափամա փառատոնին ներկա են գտնվել Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, մարզային ու համայնքային պատասխանատուներ, մեծաթիվ հյուրեր, բնակիչներ։ Պաշտոնյաները կարևորեցին նախաձեռնությունը որպես մարզի զբոսաշրջային ներուժը բացահայտող օրինակելի ձևաչափ։ Վերարժևորելու մեր գյուղական ավանդույթները և դրանք դարձնելու տուրիստական, զբոսաշրջային կարևոր ակտիվ, կարևոր արժեք։ Հայաստանի Հանրապետության այլ բնակավայրերի բնակիչներ այցելեն Շիրակի մարզ, Արտիկ համայնք, Գյումրի, Անի և ծանոթանան այն գանձերի հետ, ինչ որ մենք բոլորս ունենք։ Մեր վարչական տարածքներում նմանատիպ միջոցառումները նույնիսկ կարելի ասել պարտադիր է, կարելի է հաճախակի նմանատիպ մեծամասշտաբ միջոցառումներ կազմակերպել։ Լիդվոր Շիրակ ծրագրի ղեկավար Հուսիկ Սարգսյանն էլ նշեց, ծրագրի գլխավոր նպատակն է վերհանել ավանդույթները նորարարություններով, որն էլ արտացոլված էր այս փառատոնին։ Մենք ոնց որ ստեղ փառատոնները փորձել ենք իրականացնել ազգագրական հետազոտությունների հիման վրա, այսինքն վեր ենք հանել մեր ավանդույթները, վեր ենք հանել ճաշատեսակները և այլն։ Ինչպես մենք ենք ասում, նորարարությունը դա մեր ավանդույթներն են, մի պտղունց անակնկալով։ Հայկական մշակույթի ու համերի, հայ երգի ու պարի մեկտեղմամբ կայացավ Ղափամայի օրը։ Իմ կարծիքով ինքը նաև երիտասարդների համար շատ-շատ կարևոր է, քանի որ հետ վերադարձ դեպի ակունքներ։ Մենք այսօր պարուսուցում ենք անելու, մեր ազգային պարերից ենք սովորելու միասին, միասին պարելու ենք։ Այն, որ փառատոնը ստացված է, փաստում են նաև ներկաները։ Ամեն ինչ շատ լավ է կազմակերպված երիտասարդների համար, ավելի ակտիվ են դարձնում երիտասարդներին։ Տրամադրությունը շատ լավ է, ամեն ինչ դուր է գալիս։ Տաղավարները, Ղափամայի համտեսումը, կավագործությունը, ֆոտոզոնան, ամեն ինչը։ Շատ շնորհակալ եմ։ Երևի ավանդական պարերի կողմով էլ կարող եմ շատ ասել, որովհետև չեմ ուզում, որ ժողովուրդը մոռանա, որ մենք ունենք ազգային պարեր։ Արագածովի տեղական ակտիվ խմբում հավատում են, որ այս նախաձեռնությունը կդառնա ամենամյա։ Աստղիկ Խաչատրյան, Հրաչ Սահակյան, այսօր։